Սոցիալական ճաշարանը պատրաստ է 60-ից անձինք եւ շարժունակության խնդիր ունեցողները կարող են օգտվել այստեղից ստեղծված գներով։ Բացի այդ հնարավորություն կունենան անվճար ընտրել որևէ նվեր։ Գաղափարը իրականում ծնվեց մի հետաքրքիր միջադեպից, ես Facebook-ում դրա մասին գրել էի, խոսքը վերաբերվում է, երբ ես Արտլանտի հոսքագծում Արտլանտի կետերից մեկում կանգնել էի որտե, տեսա հերթը դանդաղ է գնում եւ փորձեցի հասկանալ ինչի համար, երբ մոտեցա տեսա մի տատիկ ընտրում է այս սնունդի մեջից ինչ որ բան ընտրում եւ հաշվում է, ես մոտիկացա տատիկին, ասացի ինչ ուզում եք ընտրեք, ես ձեր փոխարեն կվճարեմ, տատիկը վիրավորվեց, ասես չէ, ես ուզում եմ ես վճարեմ։ Ես հասկացա, որ այո, ունենք նաև այդ մարդիկ, որոնք իրենք են ուզում վճարել, բայց նաև հասկանալի է, որ ելնելով այսօրվա թոշակների չափից, ելնելով սոցիալական իրավիճակից, իրենք պատրաստ չեն այդ գներով օգտվելու, իրենց հաճելի կլինի այլ գներ լինի։ Եվ եկավ այդ սոցիալական ճաշանի գաղափարը։ Հիմա նայեք, սա ինչպես է գործում, սա սովորական արտլանտի կետն է, սկզբնական գործում, մեր նորմալ սովորական գներով։ Ստեղից եկած եկամուտը հակվում է երկրորդ հոսքագծում, 60-ից մարդկանց, ես էլ էր հետաքրքիր, երբ մտածում էինք, թե ով պետք է կարողանա օգտվի, տարբեր քննարկումներ, նպաստ ստացող, մյուս, հետո որոշեցինք, որ սա հարգանքի նշան է մեր բոլոր մեծերին, ովքեր 60-ից են, այդպես որոշվեց, եւ նույնիսկ մեր աշխատակից շատ ասում են, մենք ոնց պետք է որոշենք 60-ը անցա թե ոչ, ասացի, եթե մարդը գալի ասում է, ես 60-ը անցեմ, օքեյ է, ստուգելու կարիք նույնիսկ չկա, վստահում ենք, այդ վստահության մթնոլորտն էլ է պետք ստեղծել։ Եվ այնտեղ արդեն գները տարբերվում են, օրինակ հենց հիմա այն դիմացում, նայեք, օրինակ հնդկաձավարն է, արժի 250, այն ոսկագծի վրա դա արժի 90 դրամ, այսինքն ինքը կարող է մի մարդի 90-ով կամ կոտլետ արժի 550, այնտեղ 190, այսինքն ինքը վճարելով 90 և 190, մեր տատիկ պապիկը 280 դրամ վճարելով վերցնում է այդ իր սնունդը, և բացի դա կարողանում է, այնտեղ մեծ էկրան կա, որի վրա կա նվերների ցանկ, այս նվերների ցանկն էլ իր հերթին հատուկ գներով, այստեղ նվիրիր ձեր կողմից որևէ բան մեր հաջորդ քեզնից հետո եկող տատիկ պապիկին, այսինքն մարդը ով ստեղ առևտուր ա, օրինակ 1450 ա բռնել, ասում ա օքեյ, ես 1500 եմ տալի եւ այդ 50 դրամի դիմաց օրինակ սուրճ մի հատ այնտեղ էլ հատուկ գներով դրել ենք, այդ սուրճը միանգամից հայտնվում է էկրանի վրա, շնորհակալություն ա հայտնվում այդ աճախորդից, ինքը հայտնում է էկրանի վրա, այնտեղ ավելանում ա եւ մեր տատիկ պապիկները, ովքեր առել են այդ, տեսնում են, որ այնտեղ կա սուրճ, խմորեղեն, պիցա եւ ինչ ֆրեշ, եւ իրանք կարող են մի հատ սուրճ, մի հատ էլ քաղցր ընտրել եւ գնալ վայելել իրանց ճաշը։ Պատրաստ ենք անվճար տրամադրել, ինֆորմացիայով կիսվել, գումարի չափերը նույնիսկ բարձրացանեցի, հա, այնպես որ նպատակը հենց դա է, որ ինքը մեծ տարածում քնի, որտեվ ես ինքս որ Եվրոպա հաճախակի լինում եմ, ես սա որ տեսել եի շատ է ոգևորը, ես ասում եմ լավ, ուժելի սա, այսինքն ամբողջապես պետությունը, պարզվեց չէ, մարդու կողմից, որևէ գործարարի կողմից, ոնց որ սոցիալական բիզնես կոմպոնենտով ինչ որ ծրագիրա, որ ինքը որոշանալ, պետության հետ էլ համագործակցում կա։ Սոցիալական ծրագրերը հասուն բիզնեսի համար պարտադիր բաղադրիչ են, որոշիչ են տալիս այն, որ բիզնեսը ոչ միայն վերցնում է հասարակությունից, այլ նաև հետը վերադարձնում, և սա շատ լավ օրինակ է նման սոցիալական նախաձեռնության։ Կարծում եմ, որ թե բնույթը և թե կոնկրետ արտահայտությունը շատ կարևոր են, այսինքն
արդեն զգացվում է, որ տարեց մարդկանց համար շատ լավ product է ստեղծվել եւ կարծում եմ մեծ հաջողություն կունենա։ Իսկ ինչու եք այսօր այստեղ այս կարգավիճակով։ Մի քանի ամիս առաջ իմ ընկերը Բաքուր Մելքոնյանը հայտարարեց սոցիալական ճաշանի մասին, երբ դեռ ես նախարար էի, եւ ես այն ժամանակ խոստացա, որ բազման ժամանակ կաշխատեմ որպես կամավոր եւ հիմա սիրով կատարում եմ իմ խոստումը։ Ես միշտ օգտվել եմ Ատլանտից, շատ համեղ է, մենյուն շատ լավն է ու սպասարկումը շատ-շատ լավն է։ Իսկ օգտվեք այս նախաձեռնությունից 50 անձնի։ Ես շատ երկար տարիներ օգտվել եմ Ատլանտից, որովհետև ես մի տեղ էի աշխատում, այդ շենքի տակ Ատլանտ կար ու ընդմիջումները մենք միշտ Ատլանտում էինք կատարում, շատ-շատ համեղ են պատրաստում։ Նվերներ կվերցնեք։ Իհարկե կվերցնեմ, հա, կվերցնեմ։ Ես շատ-շատ եմ օգտվել ու ես շատ գոհ եմ Ատլանտից, ես նույնիսկ ուզում եմ գամ աշխատեմ Ատլանտում։ Ցանկանայք նման տեղեր շատ լինեն, որ մեծերի համար։ Իհարկե, հա, իհարկե, թոշակառուների համար միակ փրկությունն է, սա 50% զեղչով, էլ։ Արտլանտի ձևավորումից հետո ըստեյցյան զարգացումները բերես նրան, որ երևի առաջի ընկերությունն է, որը սոցիալական փաթեթ է եւ առաջարկ է ներկայացնում մեր թոշակառուների համար։ Եթե նայում եք կահավորանքը, դիզայնը, մոտեցումները, նաեւ ինքը մեր ինչ որ չափով այս նախաձեռնության միջոցով մի փոքր թոշակառուների մատից փուշ կանեն, բայց միջավայրն է շատ կարեւոր, որտեղ մարդը, որ գա այստեղ ծնվելու, ինքը չի զգա, որ ինքը թոշակառու է, որ ինքը ավելի էժան մուծեց, որովհետև ինքը ավելին է ձևավորումից մինչև գաղափարի իրականացումը, մարդկանց չի տալի հնարավորություն, որ իրենք ինչ-որ չափով կաշկանդված լինեն, որ իրենք թոշակառու են, շատ լավ գաղափար է, ինչ-որ տեղ իրեն աջակցել են նաև մեր զինված ուժերի ստորաբաժանումները, որպեսզի այն առումով, որ այս տարածքը եղել է պաշտպանական գերատեսչության ենթակա տարածք եւ այս համագործակցությունը նաեւ ես դիտում եմ սոցիալական այդ փաթեթի մեջ բանակի մասնակցություն։ Եվ մեզ բոլորից պարտավորեցնողը, որ մենք ոչ միայն գտնվում ենք այստեղ, այլ նաեւ գտնվելով հանդերձ կիսենք պատասխանատվությունը այն նախաձեռնությունների, որոնք վերաբերում են մեր ժողովրդին եւ հատկապես թոշակառու այդ սեգմենտին։ Սա առաջինն է եւ վերջինը չի, չէ՞։ Նա, ահա, սեփականատիրոջը եւ բնականաբար հենց կարեւորը միշտ առաջինն է։ Հետո ինքը իր ճանապարհը կհարթի մյուսների համար։ Տեսեք, շենքերի մեջ է այս տարածքը։ Վաղը կլինեն տարածքներ, որ նաեւ այլ սեփականատերեր կառաջարկեն, որ այդ տարածքը տան այդ ծրագրերը, որպեսզի Արտլանտը իրականացնի։ Եթե կա այսպիսի մի միջավայրի ձգտում, բոլորը պետք է այդ սկզբունքը դարձնեն իրականություն շատ ավելի մեծ ներգրավվածության համար։ Իսկ դուք օգտվում եք Ատլանտից։ Ատլանտից վերջին անգամ օգտվել եմ մի 20 օր առաջ։ Ես միշտ բարձր կարծիք եմ ունեցել։ Ատլանտից օգտվում են իմ ընտանիքի անդամներից ավագ զավակս, որը շատ լավ կազմակերպության մենեջերներից մեկն է, այսինքն լավ բարձրատրվող, բայց արդեն չէ այնպիսի միջավայր ստեղծել նաև որակի առումով, որ դու երբեք չես ասի, որ դա անպայման պետք է օգտվեն քիչ բարձրատրվողները։ Արդեն չէ տվելա որակի եւ հնարավորությունների այդ համադրում։
Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։